Sokol Media Group-ը ներկայացնում է Տան տղամարդ եւ երկրի դեսպան, ընտանիքի մայր եւ քաղաքական գործչիկին։ Խոհանոցում թե քաղաքականությունում այս զույգը միշտ մնում է հյուրընկալ եւ դիվանագետ։ Ղազախական ազգային ճակճակը Ղազախստանի դեսպանի եւ իր տիկնոջ ձեռքերով աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի սփյուռքի նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։